Այս արդեն բոմժություն է։ Այս ուրիշ բան ա, պետք է, չէ՞, ինչ էր։ Չէ՞։ Մի քիչ մը փոխեմ, լավ։ Անահիտ։ Իսկ եթե սպես։ Ուշադրություն։ Oh my god։ Լավ է, Արտաշ։ Սազեց։ Անահիտ, կպատմես Արտաշիկի սիրած խաղը ո՞րն է։ Արտաշեսի սիրած խաղալիքներն են։ Ես ձեզ հիմա դեմոնստրացիա կանեմ անգամ։ Տամաշնիկ, ինչպես տեսնում եք, նկարներ, այսպես բազմազան նկարներ։ Հետո միկրոֆոն։ Տեսեք, երջանկությունը։ Ժողովուրդ, ուրեմն մի հատ կամերա է աչքիս։ Հետաքրքիր կամերա է, որ իմ առանց էն շատ ուժեղ վլոգներս ավելի ուժեղ եղնին։ Կես DJI մակնիշի էս կամերան է։ Փոքր կամերա է, տակն էլ իրա ինչ-որ dock station-ն է։ Կամերան էլ մագնիսով է, ուր ուզես կճպցնես, կնկարես, հետաքրքիր ռակուրսներով կնաս նկարես։ Ես այդ չեմ ուզե առնիմ, ես կուզեմ պրոստը ինչ-որ մեկը ինձ տա դիք մի երկու շաբաթով, հետո էլի հետ տամ։ Խանութից պիտի առնիմ, այդ մի երկու շաբաթ օգտագործեմ, տալիմ հետ տամ։ Մտքիս կա։ Համ էլ unboxing կնկարենք։ Չէ, Արտաշիկ։ Ինչ կսեիր։ Կսեմ, կուզեմ դուրս գամ։ Դուրս աղի։ Բայց չեմ ուզի անիմաց դուրս գամ, ինչ-որ բան բերեմ։ Ինչ-որ բան բեր։ Հա։ Բան բեր ինչ-որ։ Բերեմ, ինչ բերեմ։ Ուրեմն դի պոլկա ասեք։ Հա, եկեք։ Պոլկայի համար։ Նայ։ Ու ինչ-որ թիվ, այսինքն այդ պոլկայի մոտ կեշտամ, աջ ու ձախ մեկ է։ Կեշտամ այդ պոլկայի մոտ, աչքերս փակ, Ելենան կսե ստոպ այդ թվին, ու ես կվերցնեմ ինչ-որ կա։ Բայց որ խանութի, որ խանութի։ Ես կորոշեմ։ Այդ դու որոշի, մտնես աջի վրայի, երրորդ պոլկայի, երկրորդ շարք։ Ես սկսեմ առաջի պոլկի աջից երկրորդը։ Ինչ երկրորդ, էսի մեկ, երկու։ Ինչ ասեցիր։ Ես չգիտեմ, դուք ինձ Նայ, մտնում ես խանութ, աջ, աջի երրորդ պոլկայի, Երրորդ պոլկայի, երրորդ պոլկայի երկրորդ շարք։ Մեկը առաջի անգամ է թողես։ Կամերայի հետ մենակ։ Մենակ։ Ստոպ, դինամիկը միացավ, ոսամ դուք ինձ կլսեք։ Ես մի չգիտեմ, դուք իմ ձենս կլսեք, թե չեք լսեմ։ Որովհետև ես չգիտեմ, այս դինամիկը միացել է, թե չի միացել։ Ես ուրեմն ունի ահավոր գլխացավ ու դուրս պիտի գայ։ Ու Մարտունին ասեցի, ինչ որ բան ուզե, որ անիմաստ չեղնի դուրս գալս։ Ու այդ բան ինքը կվազե կամերայի հետևը, ժողովուրդ, ես չեմ ուր կվազեք, տեսնում ինքը վազեկը պրոստը։ Հիմա մենք կեշտանք ինչ որ մի հատ խանութ, Իկամաքսի։ Այդ խանութի երրորդ պոլկի, երրորդ պոլկա, պոլկա, ինչ կսեն։ Տախել, տախել։ Կներեք մեր հիասքանչ հայերեն մայրենի լեզվի համար։ Չգցես այս մասերը։ Պոլկի վրա ինքը պիտի հաշվի Ելենան մինչև 7-ը։ Ու հետո ես ինչ որ աչքես փակ, ինչ որ բան պիտի վերցնեմ ու առնեմ այդ բանը։ Էս է մեր չելենջը։ Ուրեմն ժողովուրդ, ես փորձեցի թարգմանել պոլկա տախել բառը հայերենով։ Մարսիկը պրոստը դարակ։ Այսինքն դարակ։ Դարակի վրայի երկրորդ շարքի, երրորդ դարակի երկրորդ շարքի մինչև 7 հաշվենքը կվերցնենք։ Ուրեմն ուշադրեք, մենք որ խանութն ենք։ Այո, այո, մենք գտնվում ենք, այս մարդը վրեքս քշեց։ Մենք գտնվում ենք Իկամաքսի Ստուր Մարկնատ։ Ուրեմն մենք պիտի մտնենք խանութ, խանութ մտնելուց հետո երրորդ դարակի երկրորդ շարքին ուշադրություն ենք դարձնում։ Ինչը հաշվենք երրորդը։ Ուրեմն մտանք խանութ, երևի առաջին, երկրորդ, երրորդ։ Այսինքն ստեղ դու պիտի հաշվես, ստեղ դու պիտի հաշվես երկրորդ, առաջին, երկրորդ, էս այսինքն, ու դու պիտի հաշվես մինչև 7-ը։ Կամերան պա այսպես կտեսնես։ Մենք դուք հաշվես թե ես։ Հայլի։ Հայլի։ Բայց ինձ թվում է կարելի ինչ-որ մի ուտելիքի բաժնի վրա փորձել։ Ուրեմն երրորդ պոլկի երկրորդ շարքի 7-րդ թիվը այդ հայլին էր։ Երևի մի կնայենք ինչ-որ, երևի ուտելիքի բաժնից ինչ-որ բան վերցնենք հետաքրքիր, կամ մանկական բաժնից կարելի է Արտաշեսի համար։ Բայց էլի այդպես պոլկիկով հաշվենք։ Կհիշեք անցած վիդեոյի մեջ ես առել էի, ու թազա բաններ են ստացել։ Անցած վիդեոյի մեջ կհիշեք ես առել էի սս ուրանը։ Այս bubble tea-ն էի առել, այն վարի մառոժներից էի առել։ Ու նորույթներ կան ի դեպ։ Ես չգիտեմ իրանք կուզենան փորձեն թե չէ, խմիչքների նորույթներ է կա։ Կարելի է կամ սս ինչ-որ հետաքրքիր բաններ վերցնենք, փորձեն իրանք և ձեր համար նկարեն։ Մեր առևտրից հետո մենք եկանք շվեդական McDonald's-ի պես էս Max-ը, փոքր գազար, փոքր նագեցներ ու easy drink patient համար ստացել եմ սիսի գիրք։ Էս էլ մեր հարգարժան եղբայրն ուզեց։ Ջուլիան, այս ինչ է բերե։ Չգիտեմ ինչ է։ Չեմ էլ իմանա աչքից։ Ուտելու է, բայց հա, կալորիա կա վրան գրած, ուրեմն ուտելու է։ Երկրորդը այս հայելի է, կուտամ Անահիտին։ Երրորդը ասիկ շատ լավն է։ Ջուլիա, իսկ ի՞նչ կմտածեր, այդ ամեն ինչը կառներ։ Ինչու՞։ Ինչ եմ արել։ Պիցցան։ Իրականում ես կուզեի ուտեի այդ պիցցան, բայց ես քաղցրը թարգել եմ։ Այստեղ տխուր երաժշտություն կռնա հեշտ։ Ես թարգել եմ քաղցրը ու իմ սիրտը ահավոր ուզեց այդ պիցցան։ Մտածեցի առնիմ։ Մարդուն հաստատ կուտենք, ամեն ինչ կուտե։ Իսկ ես պրոստը նայեմ։ Գնաց դու այս ժամին։ Երեխան քնավ։ Այո։ Արի ցույց տամ ինչ է Ջուլիան առել։ Yes, իսկ գիտեք, որ այստեղ մենք կարող ենք գտնել սիմվոլիկա հայելի։ Նայեք ինքներդ ձեզ։ Իսկ հիմա ինչ նկարենք։ Անահիտ, կպատմես հունվարի 19-ին ինչ օր է։ Փետրվարի։ Փետրվարի։ Գիրք նվիրելու օրն է և ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյան։ Ես քեզի գիրք է դարբի նվիրեմ։ Անպայման, եթե ինձ սիրում ես։ Իսկ հունվարի 27-ը։ Հունվարի 26-ի հաջորդ օրն է։ Չես չէ ինչ օր է հունվարի 27-ը։ Ա, չնշեցինք։ Անցավ գնաց, խաբարը չեղանք։ Լա արի հետաքրքիր է, դոր մենք ինչ ենք երի արի։ Ունենք սենց մեր ինչ ենք արել, անկապ օր չէ, ձվածեղս, կոֆե ես սարքել։ Անահիտ, ես հələ ձեր համար կոֆե եմ սարքել, դու իմ համար այդ օրը вообще բան չես երել։ Ես քո համար ամեն օր եմ կոֆե սարքում։ Շախ և մատ։ Այսօր էլ կա music recommendation։ Այսօրվա music recommendation-ը էլ ավելի թերի ճանաչված խումբ է, անունը Rehash է։ Այս Rehash-ը իրենց ամենաճանաչված երգը, որը իմ music recommendation-ն է, ունի ընդամենը 3.4 միլիոն, 3.4 միլիոն անգամ են լսել, ու դի քիչ է բեսամդ։ Դի քիչ է բեսամդ։ Չնայած իրանց երգը լավն է, drive կա էլի այս երգի մեջ։ Դուք մինչև լսեք, ես անեգա։ Բարև բոլորին։ Բարև բոլորին։ Հիվանդանոց, հիվանդանոց։ Հասանք հիվանդանոց, բայց Մեր կասկածները ճիշտ չէին փաստորեն։ Որ Արտաշեսը ջրցահիկ է, փաստորեն չէ, պրոստը վիրուս է։ Վիրուս, թե դաժե ուրիշ դեռ պարզ Վիրուս, վիրուս։ Ինչ-որ վիրուս, պիտի մի կան տեսնենք ինչ վիրուս։ Լուրջ բան չի ասեցին։ Բուժեղբայրը ասեց։ Օրինակ Արտաշեսը հեշտ չսիրեց։ Մենք հասկացանք, որ իրենք են գալիս բուժքույրերը, որովհետև բուժեղբայրից առաջ մի բուժքույր եկավ, մի ժպտալ, մի ուրախություն, մի խնդություն։ Եկավ բուժեղբայրը թե չէ, ուրիշ երեխա լրջացավ, լաց, կոտ։ Հետևաբար այս երեխային նորմալ երեխա, նորմալ տղա է մեծանում։ Արտաշիկ, ես քանդեմ կամ խաղաս։ Հուսամ ոչինչ։ Ինչ արես։ Դիքեչ, խաղաղ։ Ումի 109 կիլո։ Լուրջ։ Ես էլ կշռվամ։ Ես 110։ Исторический պա։ Պատմական պա։ Գրվում է դարի երգը։ Առաջի երկու տողը գրել ենք։ Ես վառվեմ, կմնաս անտեր։ Ես քո տունն եմ, ապավենն եմ, կվառվեմ։ Բայց ինչի ես քո դու իմ։ Հա, ճիշտ է։ Ճիշտ է։ Դու իմ տունն ես, ապավենն ես, Դու միշտ ես վառվեմ։ Ուրեմն չի կվառվի մոր ախպեր, բայց ես չեմ վառ, չպետք է վառվեմ։ Ես քո չէ, դու իմ տունն ես, ապավենն ես, տաքացնող, բայց ագրեսիվ։ Ագրեսիվ տաքացնող ինչ որ բան կուզեմ։ Այրվես դժոխքին կրակ։ Ճիշտ է։ Այրվես, հա, լրի փորձենք։ Լավ տակ։ Ճերմակ ձյունը։ Տան վրա ճերմակ ձյուն, ինչ սիրուն կեղնի, չէ, բայց Բայց ձյունը էլ ակտուալ չի, պրծավ ձմեռ։ Ձյունը պրծավ։ Չէ, ձյուն կա։ Սա կշռենք։ Դեղին ձյունն ես։ Հələ քիչ ճիշիկոտ եղավ։ Լավ չէ։ Քիչ հակահիգիենիկ եղավ։ Դու իմ հույսն ես, ճերմակ ձյունն ես։ Արի դες դնենք, խնդալու եմ, էլի։ Ջերմացնում ես, դու խարույկ ես, դու տաքուկ ես, ադձյալի պես, դու իմ սիրտն ես, սրտի ստենդն ես։ Արի ես շուխուրի մեջ զապիս էլը։